Մետրոյի նախկին 3 աշխատակիցների Գագիկ Գալստյանի, Սևակ Հովանիսյանի, Անդրանիկ Գևորքյանի փաստաբանը պատրաստվում է դատարանին ինքնաբացարք հայտնել։ Փաստաբան Քրիստինա Գևորքյանը վստահ է, 1 տարուց ավելի ընթացող դատաքննության ողջամիտ ժամկետը անցել է եւ դատավոր Սիմի Զարհովսեփյանը ի վիճակի չէ օբյեկտիվ որոշում կայացնել։ Բոլոր ողջամիտ ժամկետներն են խախտվել, արդար դատաքննության իրավունքներն են խախտվել եւ բոլոր հիմքերը կան, որպեսի եւ ինքնաբացարք հայտնվի եւ բոլորի հիմքերը կան, որպեսի արագ դատականություն ընդհանրապես իրականացվի այս գործի նկատմամբ։ Այսինքն դուք չեք վստահում այս դատավորին։ Այո, գտնում եմ, որ դատարանը այս պարագայում չի գործում անաչար կերպով եւ միտումնավոր ձեւով այս նիստերը հետաձգվում են։ Այսօրվա նիստն էլ դեռ չսկսված հետաձգվեց։ Դատական նիստերի քարտուղարը հերթական պատճառաբանությունը ներկայացրեց։ Մենք տեղեկանք չէինք, պետք է դնենք մեջը, որ կանանքի սանկցիաներ լսելու պատճառով չի կայացել։ Ինչ կանա։ Դա ինչ պատճառա։ Դա ինչ պատճառա օրինակ մեր նիստերը կապչին։ Ես ամբողջ դատական այսօրվա ամբողջ դատական նիստերը նայելու եմ։ Անգործության մասնակցություն։ Նայեք։ Դատարանը քաղաքական մոտեցում է ցուցաբերում, կարծում եմ Մետրոպոլիտենի նախկին աշխատակիցների փաստաբանը, համոզված լինելով, որ ավելի քան 1 տարի առաջ իր վստահորդներն աշխատանքից ազատվել են պարտադիր կուտակային կենսաթոշակի դեմ պայքարին մասնակցելու պատճառով։ Մինչդեռ Մետրոպոլիտենի ղեկավարությունը որպես աշխատանքից ազատելու հիմք նշում է, թե կորցրել է վստահությունը մասնագետների նկատմամբ, որոնք աշխատանքի 15 տարիների ընթացքում անգամ 1 գրավոր նկատողություն չեն ստացել։ Կուտակային համակարգի դեմ 1 տարուց ավելի պայքարող դեմ շարժման անդամ Դավիթ Խաշակյանը, որ այսօր եւս դատարանում է, վստահ է, գործը արհեստականորեն ձգձգվում է փաստերի բացակայության պատճառով։ Անկեղծ ասած, ես երբեք չեմ էլ կասկածել, որ աշխատանքից հեռացումը հենց այդ նպատակով է, եւ որքան տեղյակ եմ, այս նիստերի ընթացքում արդեն ապացուցվել է, որ որևէ խախտում իրենք աշխատանքային թույլ չեն տվել եւ որևէ նկատողություն չունեն։ Արդեն ավելի քան 1 տարի շարունակվող քննության ընթացքում դատավոր Հովսեփյանը Մետրոպոլիտենից պահանջում է բոլոր գրանցամատյանները, որտեղ կլինի գետ 1 գրառում նախկին աշխատակիցների թերացման մասին։ Մատյանները փաստորեն այսօր էլ դատարան չհասան, մետրոյի նախկին աշխատակիցները համոզված են, դրանք պարզապես գոյություն չունեն։ Փաստը ցույց է տալի, եթե մատյանները ինչ-որ բան կապացուցեր, հաստատ իրանք ստեղ կլինեին։ Առայժմ ես չկա ու չէ լինի, որտեղ մենք վստահենք, որ չենք թերացել, մենք նորմալ աշխատել ենք։ Գագիկը, Սևակը եւ Անդրանիկը չեն թաքցնում։ Դատավարության ընթացքը սկզբում հույս էր նշնչում, թե հնարավոր կլինի վերականգնել իրենց ոտնահարված իրավունքները։ Այսօր սակայն այդ հույսերը օրեցօր մարում են։ Որ արհեստականորեն հետաձգվում ամեն ինչը, ու ամեն ինչ ձևականություններ են։ Մտածելու տեղ կա տալի, խի։ Մի օր հիվանդ եմ, մի օր էս չկա, մի օր սանկցիա ենք լսում, մի օր դատը երկարելա, ձեր դատը հետաձգվում ենք։ Մինչև երբ ոչ մի բանականության մեջ չի տեղավորվում, այդ բանցագործություն են կատարել, որ չէք քրեական հեղինակություններ ենք, ինչ ենք որ կին, որ մեզ այսքան ժամանակ գործազուրկ են պահում։